Համ հաղթեցիք, համ պարտվեցիք։ Վերջը չհասկացանք, ձեր Սարիկը վերջը հաղթեց, թե պարտվեց եւ քաղաքապետ կդառնա, թե Վարդան Ղուկասյանը կդառնա քաղաքապետ։ Ինչ պլաններ ունեք այդ մասին։ Ճիշտ եք, մենք Գյումրիում չենք պարտվել, որովհետև այն արդյունքները, որը Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գրանցել է, միանշանակ հաղթանակի նշան է, 17,200 քվե ստանալը գյումրեցիներից, այդքան էլ հեշտ բան չի, պիտի գյումրեցին, գիտեք, կամ շատ սիրելուց սիրում է, չսիրելուց բնականաբար իր դիրքորոշումը սա շատ հստակ արտահայտում է, եւ ես միանշանակ սիրել է, միանշանակ սիրել է եւ համամասնական ընտրակարգով քաղաքացիները ընտրում են ավագանիներ, որը կառավարելու է քաղաքը։ Այսօրվա մեր թիմ օրենսգրքով քաղաքի տերը ավագանիներն են, քաղաքը կառավարում է ավագանին, եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի 14 մանդատ եւ ամենամեծ խմբակցությունն է, եւ դրանից կարելի է հետեւություններ անել։ Պարոն Աղջանյան, այս Գյումրիում էլ է ՔՊ-ն առաջնորդվում, ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք համարի սկզբունքով։ Դե մենք մեզ պարտված չենք համարում, էլ եմ ասում, 14 մանդատ ամենամեծ խմբակցությունը, 2-3 մանդատներով ու ի դեպ ոչ կոալիցիա կազմելով համարել, որ կառավարում են անելու Գյումրիում, միանշանակ։ Այսինքն ինչ եք անելու, էլի մյուս համայնքների նման ինչ-որ մարդագողությամբ եք զբաղվելու եւ կամ, ինչպես շատերն են ասում, անասնագողությամբ եք զբաղվելու, մանդատները տանեք, օրինակ ձեր Սարիկին դարձնեք քաղաքապետ, կամ ինչ-որ Մենք երբևիցե մարդագողությամբ չենք զբաղվել, առավել եւս ձեր բնորոշումները տված հարից չեն, երբևիցե նման գործունեությամբ չենք զբաղվել, այն իրողությունները, որոնք եղել են, եղել են օրենքի սահմաններում, եւ մենք չենք պատրաստվում Գյումրիում որևիցե նման գործողություններով զբաղվել։ Սահմանը ո՞րն է։ Ալավերդիում եք, կարծեմ, այդպես եղավ, այլ համայնքներում եք, որ ընդդիմադիր, այսինքն հակառակ ֆրակցիայից ինչ-որ մեկ-երկու հոգի, չգիտեմ ինչ ֆոկուսներ եք անում, քրեական գործով վախեցնում եք, թե համոզում եք, թե ինչ-որ պաշտոն եք խոստանում, այդ մարդը գալիս ձեր օգտին է։ Իսկ գուցե, առնվազն բարոյապես նորմալ է։ Իսկ գուցե լավ ենք աշխատում ու մեր գաղափարախոսությունը այդ մարդուն սկսում է դուր գալու մեր արած աշխատանքը, դրա համար որոշում են, որ մեր օգտին են քվեարկելու։ Ինչ ենք մենք, մեր թիմը 14 մանդատ, դե 99 ընդհանուր մաքսիմում թիվը դրել էինք, դրա համար էլ տեղ չունեինք այլ ավագանիների կամ այլ թեկնածուների ներգրավելու, գուցե եւ տեղը լիներ, լինեն։ Ես գաղափարները 170 աստիճան տարբեր են եւ չեմ կարծում, որ Վարդան Ղուկասյանի կամ Արտուն Գրիգորյանի կամ այլ մյուս 8 ուժերի ցուցակում եղած մարդիկ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ճանապարհ ունեին անցնելու։ Պարոն Աբշենյան, եւ երկու հարց, մեկը վերաբերում է այն ամենայնիվ ՔՊ-ն, հա, թեկնածու առաջադրել է քաղաքապետի, եւ երկրորդ արդեն մի քանի օր է ձեր հնարավոր հրաժարականի մասին է շրջանառվում, ասում են SMS եք, հա, ստացել։ Ես բնականաբար հրաժարական չեմ ներկայացնելու, վստահ ասում եմ, որ լավ արդյունքներ գրանցելու պարագայում որևիցե մեկը աշխատանքից չի ազատվելու, եւ ես բարձր ճակատով, ինչպես ընտրություններից սկզբից էլ ասել եմ, բարձր ճակատով քայլել եմ Գյումրիում ու շարունակելու եմ քայլել Գյումրիում, գյումրեցիների աչքերի մեջ նայել, այդ թվում բոլոր ընդդիմադիր թեկնածուները, իրենց ավագանու անդամների։ Իսկ հաջորդը թեկնածուի մասով մոտ օրերս մանդատները վերցնելուց հետո կլինեն պաշտոնական հայտարարություն, այդ ժամանակ կիմանաք։ Կարծես թե չեն բան անում, որ թեկնածու պետք է առաջադրել, կարծիքներ հնչում են ամեն դեպքում։ Դուք ինչ կարծիք եք, անձամբ ձեր կարծիքը, եւ եթե դուք էլ եք կարծում, որ այո, պետք է ձեր թեկնածուին առաջադրեք, ինչ հաշվարկով, ինչ հույսով ու ակնկալիքով։ Ես կառաջնորդվեմ պաշտոնական հայտարարությամբ եւ կսպասենք, որպեսզի լինի պաշտոնական հայտարարություն։ Այսինքն հնարավոր է չառաջադրեք։ Ես ասում եմ, պաշտոնական հայտարարության ժամանակ հստակ դիրքորոշում կհայտնի, բայց բնականաբար 17,200 քվե ստացած ուժը, որը ունի ամենամեծ խմբակցությունը, իր դիրքորոշումը ավելի հստակ ու ճիշտ արտահայտելու է հայտարարության ժամանակ։ Ակնկալիքով, պարոն Աբշարյան, այսինքն դուք ակնկալում եք ստանալ ընդդիմադիրների քվեն, որ ընտրվի ձեր թեկնածուն, այդ սցենարը օրինակ ձեզ համար Մենք սպասում ենք, ընդունելի կլինի։ Մենք Վարդան Ղուկասյանից մի երկու հոգի ձեր օգտին քվեարկի։ Մենք սպասում ենք մանդատների վերցնելուն, որտեղ մինչև 14-ը դեռ ինքնաբացարկի ժամանակ կա, կհասկանանք մանդատները ովքեր են վերցնելու եւ ինչ դիրքորոշում կունենան հայտնելու։ Իհարկե, այն մյուս խմբակցությունները, այն մյուս ուժերը հայտարարել են, որ սատարելու են Վարդան Ղուկասյանին, կոմունիստական կուսակցությանը, եւ 14-ից հետո նոր հստակ պարզ կլինի։ Պարոն Առուշյանին, այսինքն իշխանության հույսը առավելագույն շատ քվե ստանալով քաղաքապետ ընտրելն է, հա, որովհետև երկրորդ փուլը նման հնարավորություն է տալիս, երբ որ առաջին փուլով 50+1-ով չի ընտրվում քաղաքապետ, երկրորդ փուլը արդեն ասում է, որ Իշխանության հույսը ու իշխանության ուժը օրենքն է, մենք պաշտպանում ենք օրենքը եւ մեր քաղաքացիների քվեն։ Դրանով ստանում ենք ուժ ու հնարավորություն հետագա մեր գործընթացները ճիշտ կառավարելու համար։ Դուք ձեր հույսը դեռ չեք կտրել, որ դուք կունենաք Գյումրիում քաղաքապետ։ Մենք երբևիցե հույսը չենք կտրում կամ երբևիցե չենք խորանում, ինքնանպատակ չէ մեր համար, ի սկզբանե էլ ասել եմ, ինքնանպատակ չէ, եթե գյումրեցիները ու գյումրեցիների կողմից ձայն ստացած ավականիները որոշում կկայացնեն, ըստ այդմ արդեն պարզ կլինի ամսի 16-ին։ Ավականիները կլինեն օրինակ ընդդիմադիր դաշտից։ Ժորժ ջան, մենք սկսում ենք գնալ դեպի գուշակումների դաշտ եւ Որտեղ դուք մենակ եք, հիմա ՔՊ մենակ է։ ՔՊ-ն մենակ չէ, ՔՊ-ն 14 ՔՊ-ն Թիմը այս պահին ավականում, եթե ընդդիմություն իշխանություն նայենք, ՔՊ-ն մենակ է եւ կա ընդդիմադիր Դե- ամբողջ զանգված, այնտեղ 4 ուժ։ Դե շատ ճիշտ եք, հենց եկել էին ապացուցելու, ինչի մասին մենք ամբողջ քարոզարշավի ընթացքում խոսում ենք, երբ որ մենք ասում ենք, որ բոլոր ուժերը իրար հետ են ու բոլոր ուժերին ձեն տալով վերջում տալու եք այդ ձենը մեկ թեկնածուին, բոլոր այն ուժերը, որոնք այսօր անցած են, այն ուժերը, որոնք այսօր շեմը հատել են ու այնտեղ են, երբ որ մենք արդեն 2 ամիս ասում ենք, որ այս ամեն ինչը բերելու է, հանգեցնելու է 4 ուժերով միանալու են իրար, որևիցե մեկին ձայն տալու եք մեկ անձի, այդ ժամանակ բոլոր այն ուժերը ասում էին ոչ, քաղաքացիական պայմանագիրը վերջացնեմ, քաղաքացիական պայմանագիրը փորձում է մանիպուլացնել, մենք նման բան չունենք, մենք իրար ձեն չենք տալու, մենք մեր ձեները պահելու ենք։ Հիմի ապացուցվեց, կոալիցիա չի նախ։ Հիմի դե Երևանում այդպես չի, Երևանում այդպես չի, Երևանում ամենաշատ ձայն հավաքած ուժի կողքն է համախմբվել այլ ուժեր եւ ունենք Երևանում քաղաքապետ, իսկ այստեղ մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը մեր Սարիկը երկրորդ տեղ ընկած թեկնածուից երկու անգամ գրեթե ավել ձայներ է հավաքել եւ ընդհանրապես նույն բանի մասին չենք, դե այդտեղ արդար չի ուղղակի արդար չի, երբ որ 2-3 հազար ձեն, դե իմ կարծիքով ընտրական օրենսգրքի մեջ խնդիրներ կան այս պարագայում, որովհետեւ չի կարող 17,200 քաղաք Գյումրին քաղաքացիները տան 17,200 ձեն մեկ ուժի, մեկ թեկնածու եւ 2-3 հազար ձեն հավաքողներ հավաքվեն 4-5 հոգով, որոշեն վերջացնեն, որոշեն, որ ով է լինելու Գյումրու քաղաքապետը։ Այս ամեն ինչը ի սկզբանե ինչ որ ասում եմ նաեւ ձեր այդ հարցազրույցների ժամանակ, այս ամեն ինչը ցույց տվեց իմ արդարացի խոսքը, որ գյումրեցու ու գյումրեցիների ընդհանրապես հետաքրքիր չէ այն ուժերը, որոնք այսօր Երևանից կամ Գյումրիում այս իրավիճակը ստեղծել են, իրանց ընդհանրապես հետաքրքիր չէ ոչ Գյումրին, ոչ էլ գյումրեցին։ Կոմունիստական կուսակցությունը Գյումրիում ձեն չուներ տանելու։ Չեմ զարմանա, որ շուտով մավզոլեյ էլ կառուցենք քաղաքապետարանի կողքը կամ հետ կամ ինչն էր ՔՊ-ի դեմ 17,200 ձենը շուտով դե մի Ժորժ ջան, Այնտեղ հիմնականում երկու, այսինքն ձեր թիմի քաղաքական ուժի մեկնաբանությունը այն էր, որ այնտեղ հիմնականում երկու նախկին ղեկավար նախագահների ներկայացուցիչներն են կամ թիմերն են դուրս եկել պայքարի, եւ հիմա ասում եք այսքան ձայն ունեն, ստացվում է հանրագումարով ամեն դեպքում իրենք ավելի շատ ձայն ունեն, քան քաղաքացիական պայմանագրի։ Չէ, ստացվում է, որ իրանք խաբեցին մեր քաղաքացիներին եւ ամեն մեկը իրանց ձայները տանելով հետո հավաքվան իրար գլուխ։ Քաղաքացիները գուցե իրենց Որովհետև կա, ոչ, որովհետև կային թեկնածուներ, որոնք իրենց քարոզարշավի ընթացքում հստակ իրենց ձայները ապահովել են նաև նրա համար, որ այլ ընդդիմադիր թեկնածուներ չլինեն Գյումրու քաղաքապետ։ Այդ համարում եմ խաբել գյումրեցիներին, նաև համարում եմ գյումրեցիներին խաբել, երբ որ ի սկզբանե ասվում էր, որ մենք կապ չունենք Երևանի Հայաստանի Հանրապետության նախկին երկու նախագահների հետ։ Մենք մեկս մյուսիս հետ կապ չունենք։ Ժորժ ջան, իմ ասելով չէր, գյումրեցին այդ ամենը շատ լավ տեսել է։ Գյումրեցին քվե է տվել, գյումրեցին քվե է տվել թեկնածուին շատ դեպքերում դիտարկելով իրեն որպես քաղաքապետ։ Դեպքեր կան, կներեք, դեպքեր կան ու շատ կան թեկնածուներ, որոնք ամբողջ քարոզարշավի ընթացքում քաղաքացիներին մոլորության մեջ են գցել, քարոզարշավը տանելով այն ուղղությամբ, որ ընտրելով ինձ չի լինելու ոչ նախկինը, ոչ ներկան, լինելու է նոր քաղաքական ուժ։ Հետո իրենց գործողություններով ցույց տվեցին այն, ինչի մասին մենք երկար ժամանակ խոսում ենք։ Հիմի ժողովրդավար գործընթաց է այդ, լրիվ ձեր հետ համաձայն եմ, իրավական դաշտում ժողովրդավար գործընթաց է, բայց բարոյական դաշտում գյումրեցիներին մոլորեցնելը այդքան էլ ազնիվ չէ։ Պարոն Առուշանյան, կներեք, ըստ ձեզ Վարդան Ղուկասյանը կկալանավորվի ավագանու նիստից առաջ, թե հետո։ Ինչ հարց եք տալիս ինձ, իմ կարծիքով նոր դուք խոսում եք արդարադատության փոխնախարարի հետ, հետո ոստիկանապետը, ներքին գործերի նախարարի տեղակալն էլ էր, եթե չեմ սխալվում, այստեղ։ Ես կարող եմ հիշեցնել, նաև նշել, որ թիմի ձեռագիրն է, ինչ եք մեր թիմի ձեռագիրը Մակուր Արտը, ես կարող եմ ասել մեր թիմի ձեռագիրը, մեր թիմի ձեռագիրը ամբողջ քարոզարշավը ես որպես մարզպետ, ամբողջ քարոզարշավը եւ ամբողջ այս նախընտրական պրոցեսները գնացել են օրենքի սահմաններում, գնացել են, ոչ մի թիրախավորվող հարց չի եղել, բացի այն ընտրակաշառքի, ես Գյումրու մասին եմ խոսում, այդ պետք է եւս արձանագրել, պետք է արձանագրել, որ ընտրությունների օրը որևէ միջադեպ տեղի չի ունեցել։ Մենք գյումրեցիները շատ լավ կհիշեն ընտրություններ տարբեր թեկնածուների գլխավորությամբ տեղի ունեցող ընտրությունները, որոնք մինչև հիմա խոսակցությունների ու բաների առիթ են դարձել, իսկ մեր կազմակերպած ընտրությունները եղել են մաքուր, մեր ընտրությունները եղել են արդար, եւ ես որպես մարզպետ կարող եմ ասել, որ հաջողել եմ կազմակերպելով մաքուր ու արդար ընտրություններ եւ որպես շտաբի պետ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն տարել է 17 200 են։ Այն գրառումները, որը վայ, ասես չագերտների մեջ մամուլի ներկայացուցիչները փորձում են ներկայացնել, որ Դավիթ Առուշանյանը հրաժարական է տալիս, կարող եմ թե իրենց ես իմ պաշտոնը ծնվածս օրվանից վրես է եղել։ Էդ իմ ազգանունս ու հայրանունս է, այնպես որ պաշտոնը իմ համար որ 36% քվե հավաքել, ասում են վատ չի էլի, վատ ռեյտինգ չունի, դա նշանակում է Ժորժ ջան, ուզում եմ հիշեցնել Գյումրիում նախկինում տեղի ունեցած ընտրությունները, որ թե 2016 թվականին 5 տարի քաղաքապետ եղած թեկնածուն 14 հազարից ավել ցեն չի կարողացել հավաքել, երբ որ թեկնածուները դեմը չեն եղել ու նախկին նախագահներ թիկունքներում։ Ուզում եմ հիշեցնել 21 թվականի նաև ընտրությունները, որտեղ քաղաքացիական պայման առաջի ուժը, որը շատ ցեն էր հավաքել, 9000-ի չափ ցեն էր հավաքել, մենք հավաքել ենք 7000-ի չափ ցեն, եւ ցածր մասնակցություն կար, որտեղ հետաքրքրություն չկար, այսինքն այդ ժամանակ մասնակցությունը շատ բարձր էր եւ նույնիսկ բարձր էր ԱԺ ընտրությունների Դե ԱԺ ընտրությունների ժամանակ մրցակցություն կար, մի ավելի շատ է եւ 10000 ավել ցեն ենք հավաքել մենք, Ժորժ ջան։ Դուք ասում եք, այդ մարդիկ խաբել են, ասում են, այսինքն մենք անհատապես ձայն տալով, ձայն են տալու, չգիտեմ, Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին կամ ինչ-որ այլ անձանց, այդ բանը, այսինքն դուք ասում եք, որ չեն ուզում խոստովանել, որ իրենց հետ կապ ունեն, բայց դուք խոստովանում եք, որ ձեր Սարիկը եւ ձեր ՔՊ թիմը Նիկոլ Փաշինյանի հետ կապ ունի, չէ՞։ Է, Ժորժ ջան, ինչ կա չխոստովանելու, մենք ազնիվ ենք միշտ եղել մեր Հետևաբար տրամաբանորեն, բանը, գյումրեցիները, որոնք որ այն 17 000-ը ձայն է տվել ՔՊ-ին, այն մնացած ովքեր որ չեն տվել, մի 25-30 հազար, այդ մարդիկ չեն ուզեցել ՔՊ-ին, այսինքն ՔՊ-ի հետ կապ ունեցող Սարիկ Մինասյանին ձայն տալ։ Ի՞նչն է այդտեղ անազնիվ կամ խնդրահարույց։ Անազնիվ է։ Նախկին ուժերը, օրինակ, այդտեղ հաղթում են, հավաքական առումով։ Ժորժ ջան, եկեք կողմնորոշվենք, էլի, երբ որ մենք Չէ, չէ, չէ։ Դուք ներգրավված եք, չէ՞, ՔՊ-ից դեսանտներ են իջել Երևանից։ Դուք, դու ամբողջ բանը այնտեղ է։ Լսեք, ես լավ գիտեմ, թե շտաբը ոնց եմ կառավարել եւ լավ գիտեմ, թե ովքեր են Երևանից մեր ընկերները, մեր ընկերները ով եկել եւ ինչով են աջակցել մեզ։ Մեր ընկերները ամեն դեպ, չէ, բնականաբար չի ներ, Ժորժ ջան, ինչքան ուզում եք նույն հարցը տվեք, ՔՊ-ին չեն մերժել Գյումրիում, ՔՊ-ին տվել են 10, ձեզ ա թվում, ձեզ ա թվում, թե չեն տվել, ձեզ ա թվում, թե չեն տվել։ Քաղաքը կառավարում է ավականիներով եւ 14 մանդատ ունեցող ամենամեծ խմբակցություն ունեցող, ամենամեծ խմբակցությունը։ Ժորժ ջան, ինչքան ուզում եք, ինչքան ուզում եք ասեք, այն իմ ասածները ինչ որ ասում եմ, գյումրեցիները շատ լավ գիտեն, շատ լավ հասկանում են ինչի մասին եմ խոսում ու ինչ որ ես արդեն 2 ամիս ասում էի հարցազրույցների ժամանակ, գյումրեցիները շատ լավ այդ ամեն ինչը ֆիքսել են եւ 17 200 եկել մեր մեր Սարիգին ու Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձայն է տվել։ Իսկ այն թեկնածուներին, որոնք քաղաքացիները ձայն են տվել, թող երևի թե պատրաստվեն պիոների վսկապներով գնալ ավականիների նիստերին, չնայած կոմունիստական դե սաղ աշխարհը առաջ է գնում, քու Գյումրին հետ է գնում, կարմիր վսկապներով դի գնան ավականու նիստերին, մավզոլեյն է կողք սարքենք, Լենինականը դարձնենք հին անունը, ոչ չի կարելի, կոմունիստական կուսակցությունն է, մենք քաղաքացիական պայմանագիրն ենք, այն կոմունիստական կուսակցությունն է։ Դե Լենինի դեմքին ժպիտ էր եկել, որ Գյումրիում կրել է սովետը քանդվելուց հետո։ Շատ լավ, Ստալինի դեմքին էլ կգա։ Ստալինինը չեմ տեսնում, Լենինը թաղված չէ, Ստալինը թաղված է։ Կգնանք տեսնենք։ Պարոն Առուշանյան, դուք ասում եք, որ իրավական առումով նորմալ է, բայց բարոյական չէ։ Իսկ Վանաձորում, որ դուք պարտվել եք եւ Մամիկոն Ասլանյանը հաղթել էր, հետո հայտնվեց բանտում, չդարձավ քաղաքապետ։ Ալավերդիում էլի հաղթած թեկնածուն վերջում այսպես ասած գծերից գցեցիք, ձեր թեկնածուին սարքեցիք։ Դա բարոյական էր։ Ժորժ ջան, մենք գնում ենք, մենք Փարաքյարում մեր թեկնածուն է։ Ժորժ ջան, Փարաքյար, այդ որ ասում եք, նաև նույն ձևով իրավական գործընթացներով անցավ մեր Փարաքյարի քաղաքապետը, որը հայտնվել էր իրավական գործընթացների մեջ։ Այդ նույն բանը ասելուց, այն մյուսն էլ ասեք, Ժորժ ջան։ Ալավերդիում ապրելու երկիրն էր հաղթել, Վանաձորում Մամիկոն Ասլանյանն էր հաղթել։ Իրավական գործընթացները, իսկ էս իրավական գործընթացներ չեն։ Էս բարոյական էր, Ժորժ ջան, Ասլանյանին նստեցնել որ քաղաքապետ չդառնա։ Իրավական գործընթացներ էր։ Այստեղ իրավական գործընթաց որևիցե չկա։ Իսկ ինչի՞ պահին հայտնվեց այդ իրավական գործընթացը։ Ես ասեցի իրավապահ համակարգին կանչեք, հարցրեք։ Ես Գյումրու մասին եմ ասում։ Գյումրիում իդեալական ընտրություններ են եղել մասնակցության առումով։ 17,200 քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում Սարիկ Մինասյանին տված քվեների առումով, որևէ միջադեպ չգրանցվելու առումով, որևիցե մեկի քթից արյուն չգալու առումով, գյումրեցիները շատ լավ հասկանում են ինչի մասին եմ խոսում, որևիցե մեկի չձերբակալվելու առումով։ Չէ, չէ, ներողություն, ձերբակալվել։ Կալանավորվելու։ Չէ։ 70 տարեկան տատիկին կալանավորեք, տանեք նստեք դարակ։ Չէ, Ժորժ ջան, բուն ընտրական գործընթացների մեջ, ընտրակաշառք կամ այլ գործընթացներ, ինչի՞։ Դուք որ նախ ասում եք 17,200 sense ներկայացնում եք դա ՔՊ-ին, ինչքանով եք ունեք վերլուծություն, որ դա ՔՊ-ին տված ձայներն, այլ ոչ թե Սարիկ Մինասյանին, ով անձ, որը Գյումրիում բավականին մեծ ռեյտինգ ունի, եւ հետո որ ասում եք որևէ միջադեպ չի եղել, դուք հենց ձեր Սարիկի թաղամասում տեսնում եք ինչ իրավիճակ էր, ինչ ոնց էին թիրախավորում լրագրողներին, ինչ խմբեր էին ձևավորված։ Բոլոր թաղամասերում էլ տեսել եմ ու հետևել եմ գործընթացը, ոնց է կատարվել, որևէ միջադեպ չի գրանցվել, հստակ կարող եմ ասել, ոչ թե միայն չի գրանցվել, ես ամբողջ ընթացքում կապի մեջ եմ եղել բոլորի հետ եւ վստահ կարող եմ ասել, որ փառք Աստծու, նախկին փորձը չի եղել եւ որևէ միջադեպ չենք ունեցել, որ որևէ կալանավորված անձ չենք ունեցել, որևիցե մեկի քթից արյուն չի եկել, այդ ամեն ինչը շատ խաղաղ, հանգիստ անցել է, որը ի սկզբանե հորդորում էի բոլոր ուժերին ու թեկնածուներին՝ եկեք Գյումրու ընտրությունները դարձնենք յուրահատուկ, ցույց տալու համար Հայաստանին, որ կարելի է այսպես ժողովրդավար ընտրություններ անցկացնել, ու շնորհակալ եմ, որ բոլորը լսեցին այդ հորդորը եւ որևէ տհաճ միջադեպ Գյումրիում տեղի չունեցավ, որովհետեւ իմ համար խնդիր էր որևիցե մեկի հետ գյումրեցի կամ Շիրակի մարզի որևիցե բնակչի հանդեպ որևիցե խնդիր առաջանալու պարագայում այդ համարում էի անձամբ իմ խնդիրը։ Այնպես որ մենք քվեները 17,200 քվե ենք հավաքել, ժողովուրդ ջան, էլի եկել ասում եք պարտվել ենք, պարտվել ենք, պարտվել ենք։ Ինչն ենք պարտվել։ Կարող եմ ասել, Փարաքյարում պարտվել ենք, ժողովուրդ ջան, ու շատ նորմալ գործընթաց է, երբ որ ընտրությունների ժամանակ որևիցե ուժ պարտվում է, որևիցե ուժ հաղթում է։ Քվեների մասով, հա, քվեների մասով ասեմ, ժողովուրդ ջան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության թերթիկը երբ որ վերցնում էր, համար 1-ը, այդ միասնական թերթիկ էր, որը քաղաքացիական պայմանագիր կուսակցություններ, որը Սարիկ Մինասյանն էր, որը Դավիթ Առուշանյանն էր, որը մեր ավականու 99 թեկնածուներն էին, որը Նիկոլ Փաշինյանն էր, որը Ալեն Սիմոնյանն էր, բոլորին չթվարկեմ, մեր գործընկերներին, թե ազգային ժողովի, թե կառավարության, ինքը միասնական մեկ թերթիկ էր։ Բնականաբար Սարիկ Մինասյանը, բնականաբար, թե այդտեղ այդպես որ բաժանեն գործոնների, այո, տարբեր գործոնների պարագայում թվերը գուցեև տարբեր լինեին, այդտեղ չենք էլ ժխտում ու չենք էլ բացառում։ Սարիկ Մինասյանի մենք միասնական մի հատ թիմ էինք ու այդ թիմից որևիցե մեկին հանելու պարագայում, այո, գուցե և նույն պատկերը չունենայինք։ Պարոն Առուշանյան, դուք ասացիք, որ պաշտոնական հայտարարություններ կլինեն առաջադրման և մնացածի մասով մանդատների բաշխումից հետո հնարավոր է ասեցիք ինքնաբացարկներ եւ այլն, կերևա ինչ պրոցես կլինի, ինչ ավագանի ըստ էության կլինի արդեն բանում նոր կհայտարարեք։ Պարոն Առուշանյան, քաղաքական առումով, քաղաքացիական պայմանագրի համար ընդունելի սցենար կլինի, որ ընդդիմությունը օրինակ քվեներ տա ձեր թեկնածուին եւ Սարիկ Մինասյանը դառնա քաղաքապետ։ Ես էլ եմ ասում, սպասենք ամսի 16-ին, մինչ այդ 14-ին մանդատները կվերցնեն, կլինի պաշտոնական հայտարարություն, թե մենք ինչ դիրքորոշումով ենք առաջ շարժվելու, ամսի 16-ին կլինի ընտրությունները եւ ամսի 16-ին, գուցե եւ դրանից հետո մենք հանդիպենք իրար հետ եւ ես իմ պարզաբանումները կտամ։ Տեքստը հիմի հայտարարության չեմ բացելու։ Իմ համար որպես մարզպետ առաջնային է, գիտեք, առաջ օրվանից ասել եմ, յուրաքանչյուր Շիրակի մարզի բնակչի եւ յուրաքանչյուր գյումրեցու շահը, ժողովուրդ ջան, կամ վերցրեք, կամ ես կառավարության բերած ամենափոքրը։ Ժողովուրդ ջան, մեր ամեն ինչի մեջ վատն եք փորձում տեսնել։ Մեր կառավարությունը ստեղծել է նման անկյուն ձեր լրագրողների աշխատանքը ավելի լավը դարձնելու համար։ Հորդորեմ ավելի մեծը տան։ Ընդունելի, բայց կլինի ստանալ ընդդիմությունից ձայներ։ Մեր համար ընդունելի կլինի, մեր համար ընդունելի կլինի այն որոշումը, որը կայացնի 33 ավագանիները միասին։ Եվ ես որպես մարզպետ էլի եմ կրկնում, իմ համար առաջնային է Շիրակի մարզի գյումրեցու յուրաքանչյուր գյումրեցու Շիրակի մարզի բնակչի կյանքի որակի փոփոխությունը։ Իմ մոտ որևէ բան չի փոխվել ու չի փոխվելու։ Ես պատասխանատվություն եմ վերցրել բոլորի հանդեպ, մեր քաղաքացիների հանդեպ եւ նույն ձևով առաջնորդվելու եմ յուրաքանչյուրի կյանքի որակը փոխելու համար։ Ժողովուրդ ջան, ավագանիները օրինակ ընտրեն ընդդիմադիր որևէ թեկնածուի։ Ոչ, հնարավոր չէ։ Հետո ավագանիներ չէ, ավագանի